եմ տեսնում բոլորին ու միշտ բարով իրար տեսնենք։ Ինչ կան տեսնենք իրար հետ, բարիով խոսենք, գործենք ու մեր տիրոջ փառքի համար ապրենք։ Եվ շատ ուրախ եմ, որ այսօր եղբայրակցության 142 ամյակին ներկա եմ։ Ինչու՞։ Որովհետև ես միշտ վկայել եմ, որ եղբայրակցությունը ինձ համար ոնց որ իմ հոր տունը լինի։ Եվ թող այդպես մնա իմ ընտանիքի, բոլորիդ ու բոլորիդ ընտանիքների համար։ Ինչու՞։ Որովհետև եղբայրակցությունը հիմնվել է 142 տարի առաջ հայերի համար շատ վճռորոս մի ժամանակահատվածում, և երբ մենք բերանացիորեն լսել ենք եղբայրակցության հիմնադիրների պատմությունը, գիտենք, որ նրանք Աստծո հոգու ներգործությամբ են արել յուրաքանչյուր քայլ։ Հիշում եմ, որ մեծահասակ քույրերը պատմում էին Հաջի Եղիսաբեթը, դեռ չամուսնացած 16-17 տարեկան մի աղջիկ երազներ է ունենում, որ տիրոջ հոգին իրեն պիտի օգտագործի Աստծո փառքի համար, ինքը չպիտի ամուսնանա, որպիսի իր կյանքի ասպարեզը ամբողջապես նվիրի տիրոջը։ Ծնողներին է պատմում, որոնք այդքան էլ հավատ չեն ընծայում այդ երազներին պատմությանը, տեսքով շատ գեղեցիկ է լինում ու ձայնն էլ շատ գեղեցիկ, գալիս են, ուզում են, նշանում, ինչ կան էս աղջիկը պատմում է, որ Աստծո այցելությունը երազներով իրեն ոչ էդ Փեսայի կողմն է խոսքին արժեք տալիս, ոչ էլ ծնողները։ Ամուսնության գիշերը էս երիտասարդը մեռնում է, ու կարծես նոր բոլորը զգաստանում են, որ չպիտի գնան ուրիշ քայլերի։ Եվ էս Հաջի Եղիսաբեթի կյանքը ի տարբերություն մեր կյանքի, ինչու եմ ասում, որովհետև մի անձնավորություն է լինում, մինչև աղոթքով Աստծո հրամանը չի ստանում, որևէ բան չի ձեռնարկում, և այդ աղոթքներով ինքը հանդիպում է Գրիգոր Ոսկերչյան վարդապետին, պատմում է Աստծո այցելությունը տեսիլքներով, երազներով իրար, և վարդապետ եղբայրը ինչ է ասում, արի ձեռք ձեռքի տանք, ու ես մեր ամբողջ շրջաններում մենք էլ դառնանք տիրոջ վկան, և աշխարհիկ, և հոգևոր մարդիկ լինելով ավետարանը թարմացնենք մեր ժողովրդի մեջ։ Որոշ ժամանակ հետո իրենց միանում է նաև Ճենանյան քահանան, և սկսեն վերջից այս Ղևոնդ երեցի մասին, Ճենանյան քահանայի մասին ինչ են պատմում, թուրք իշխանավորները պատմում են, ասում են, այս հայերի դեմ էլի չեն կարողանալու առնելու։ Մի քահանակա, հնարասրան լսողը քրիստոնյա չդառնա, մենք էլ մեզ հազիվ ենք պահում, որ չդառնանք քրիստոսի։ Սուրթանը ասում է, մի դահլիճում իրավունք տվեք, թող գա քարոզի, ես թաքնված լսեմ, մեզ ինչեր եք պատմում։ Մենք էս Թուրքիային, որ էս կան հրեշտակ ենք ներկայացնում, երանի թե դառնար, մենք ընդամենը շապ ունենայինք, որովհետև շատ արգելում էին քրիստոնեական բոլոր քարոզներն ու գործունեությունները, ձևական օրեն աշխարհի համար մի քանի եկեղեցիներ բաց էին պահում, մնացածների գլխին ամենայն հալածանքներ սարքելով։ Սուրթանը գալիս, և ես
դահլիճում մեր քահանան քարոզ է անում, լսում, վերջացնում, ու գիտեք ինչ է հրամայում, սրան շատ արագ մահվան դատապարտեք, սրանք, որ մնան, մեր թուրքերն էլ են քրիստոնյա դառնալու, մենք դեմը չենք կարենալու առնենք։ Մենք մահվանից չենք վախենում, ու չպետի վախենանք, ինչի՞, կարող ա ինձ էլ մեռնելուց, տեսնեք, մի երկու ճիչեր էլ ես արձակեմ վախեցածի, հեչ բան ա տեղ չդնեք։ Մահը վախենալու բան չի, եթե Քրիստոսն է մեր պեսացում, հա՞, քո ձեռից բռնում ա մեկը, որ մեռելներից հարություն է առել, և տեսեք, մեր պատարագի մի գեղեցիկ բանաձևերից էլ մեկը որն է, ասում է, մահվանը մահվան ոտնատակ տվեց, կոխրճեց, և ինչ արեց, հարություն առա։ Եթե մենք մարդ ենք, ընդհանրեն այս մեր մեղանչական բնությունը վրա կգա ու կվախենանք, էլի հիշենք, դա չվախենալու բան է, որովհետև մեր արարիչը կյանք է, ու այդ կյանքը հարություն է առել, ու մեզ էլ խոստում է տվել, որ հավատարիմ մնանք, իր նման հարություն կառնենք, և այսպես կնքվում է մեր քահանա եղբոր Ճենանյանի մահկանացուն։ Բայց ի՞նչ է կարծում, դադարեց իր կյանքի գործունեությունը։ Այո, դադարեց, բայց մի գործունեություն, որի անունն է աղոտք, և մեր եկեղեցին գեղեցիկ բանաձևով բարեխոսական աղոտքի մասին լուսաբանումներ է անում մեզ, այո, իրենք երկնային բարեխոսներն են մեր համար, այսօրվա մեր գոյությունը էլի այդ աղոտքի արդյունքն է։ Հետո հերթը հասնում է մեր Գրիգոր Ոսկերչյան վարդապետին, նրան էլ են սպանում։ Եվ մի բան էլ ասեմ, Սատանան շատ վախեցած է արական սեռից, եթե արական սեռը հավատարիմ մնա իր Աստծուն, ամբողջ ազգը հավատարիմ կմնա, համաձայն եք թե չէ, և այսօր ինձ համար մեծ ողբերգություն է, ոնց որ մի քիչ առաջ Ենովա մայրիկի խոսքը, որ ինչու է ասում քույրերի, ասեի համ քույրերի, համ եղբայրների, այո, բաներ կա, որ անցածով նոր են գիտակցում ու փոշմանում, բայց քանի կենթանի ենք, ուշ չէ։ Եվ այս երկուսի մահկանացում կնքվելով, Ոսկերչյան վարդապետից էլ ուզում եմ մի էլի մեր մեծերից լսած մի կարճ պատմություն պատմեմ ու առաջ գնամ, ուրեմն Հաջի Եղիսաբեթ քույրը և Ոսկերչյան վարդապետը աղոտքով Աստծուց պատգամ են ստանում, որ պիտի արևմտյան Հայաստանի որ շրջանը Տիրոջ կողմից հայտնվի, գնան է տեղ և ավետարանի քարոզ խոսություն լինի։ Հաջի Եղիսաբեթի եղբորը հարություն անունով, ասում են, այ մարդ, ինչ վարդապետ, ինչ աշխարհային, երևի սիլի բիլի են անում այդ ավետարանի քարոզության անվան տակ, երիտասարդ, տաքարյուն, լավ չգիտակցող, ասում ա լավ, եթե ժողովրդի մեջ ես խոսքերը կա, ես պիտի հետևեմ ու քրոջը սպանեմ, ուր են գնացել, ես ինչ տեղը, հավատացյալներից իմանում ա, ուրեմն հետա պնդում ա, որ քրոջը սպանի, իբր թե իրենց ցեղի վրայից այդ կեղտոտ անունը մաքրի, գնում է կես գիշեր, ուրեմն ճանապարհին մի քարայր կա, շատ արդեն մութ ա, մտածում ա, գնա ճանապարհը սխալվի, տեղանքը լավ չգիտի, մտնի այդ քարայրը լուսացնի,
առավոտ էլի կհետապնդի ու քրոջը կբռնի։ Մտնում ա քարայր, որ այդ նույն քարայրում համ վարդապետը կա, համ քույրը։ Քարայրի մեջտեղում երկնային կրակ կա, փայտ չկա, որ վառվում ա, կրակը կա։ Քարայրի մի ծայրում քույրն ա հանգիստ քնած, այն մյուս ծայրում վարդապետը, և Աստծո այցելությունն ա լինում եղբորը, որ այս քո իմացած պիղձերը այս մարդիկ են, այս ճամփորդությունն ա, այս կյանքն ու ճշմարտությունն ա իրենց մեջ։ Գնում քրոջն ու վարդապետին արթնացնում, դուք էլ ասում ա վկայեղեք, որ տիրոջ առջև դատաստանի օրը վկայեք, ես իմ պիղծ կյանքից հետ պիտի կանգնեմ, ես էլ ձեզ ընկեր, այդ ավետարանը պիտի իմ ազգին տանեմ։ Աղոտք են անում, երեքով շարունակում են իրենց կյանքը։ Հիմա գանք մեր Եղիսաբեթ քրոջը, բանտեր ա ընկել, թուրքական բանտեր, հալացվել ա, նախատվել ա, երբեք իր սկսած գործից հետ չի կանգնել, երբեք տիրոջ ճանապարհի մեջ չի տրտնջացել ու դժգոհել։ Պատմում էին, որ մի անգամ մի տեղ բանտ են դնում Եղիսաբեթ քրոջը ու երգում ա, ասում ա, ոչինչ, որ հիմա ես բանտում եմ, բայց հո ես գիտեմ, որ ես թագավորի աղջիկ եմ, ես թագավորական սերունդ եմ, ես եմ, են եմ, ես բանտապետը խառնվում իրար։ Այն մարդ ասում ա, չլինի մի իշխանավորի բռնե բերել են, ես էլ մի ամիթ հավատացե բանտ եմ դրել։ Ես ինչեր ա պատմում, գնում աման ասում ա, դուրս արի գնա, էլ քեզ ով կբռնի, ով կպաճի, ես չգիտեմ, բայց ես շատ եմ վախենում, ինչ այդ երգը դու երգել ես, դող ա բռնեին ջանը։ Եվ այս մեր Հաջի Եղիսաբեթ քույրը, մի բան էլ պատմեմ, որին այդ տվյալ անձին ես տեսել եմ իմ աչքերով, ցավալիորեն իր կյանքի վերջում իմ կյանքի նոր սկսած եղբայրակցության անդամ դառնալու, Միլիտոս էր անունը, ու պատմում էր, որ մեր Հաջի Եղիսաբեթ քույրը, ասում է, մեծ ձիթենիների այգի կար, հավաքվել էր ու իր կյանքի սկզբունքը եղել ա, այնքան ա ոտի, մինչև ներսից այդ ձայնը ասի, հիմա ոտի կանգնի, և ավետարանի ես ինչ հատվածը պատմի ժողովրդի։ Այս Միլիտոս եղբայրն էր, մեր ազատ եղբոր նման, պատմում էր, որ ինչ իմացե արել ա, ջահել, յանի խեղ չմնա, հետ չմնա, այս չանի, այն չանի, ասում եմ այ մարդ, այս ջահել կինով ա, այս կան մարդ հավաքվում ա այդ այգում, այդ ինչ են լսում, հլը գնամ, բայց ասում ա ճիշտ ու ճիշտ իր պատմածի նման, ժողովրդի թիկունքում բախկված աչքի չընկնե, անունով տղայա եղե այդ տեղում։ Ասում ա մեկ էլ էս Հաջի Եղիսաբեթ քույրը իմ անունով ինձ կանչում ա, Միլիտոս, ասում ա, այդ ինչի ես մարդկանց թիկունքներում բախկվում, արի, արի առաջ, այ ախպեր ջան, մենք ինչ ենք անում, որ դու էլ բախկվում ես, հետո այդ մեղկերովդ ինչ կան բախկվես, մեղկը չես, արի գնանք մեր տիրոջ մոտ, ու ասում ա, ինչն էլ հետաքրքիր, որ ես այդ խեղճ ու կրակը չեմ, ով խոսա լսեմ, վեր եմ կենում ու գնում եմ, գնում եմ, ասում ա, Հաջի Եղիսաբեթ քույրը ձեռը ուսիս ա դնում, աղոտք ա անում, որ
Որ Տեր Աստված, այս մեր կառնուկն էլ անգե մեր թշնամուկերին, դու այդ գերությունից ազատագրի, ազատի բոլոր այս մոլար մտքերից ու գաղափարներից։ Ուրեմն չամուսնացած երիտասարդ տղամարդա լինում, ասում այդ աղոթքից հետո, ոնց որ այս երկրավոր կյանքը իմ աչքին փուչ, անարժեք մի բան էլ է բար, առաջին ուղ տարեցի, երբեք չեմ ամուսնանալ, ապրելու եմ Քրիստոսի համար։ Երկրորդը ասում է, ոնց որ ես ինձ ռեժիմ եմ կազմել, այս մեղքը ունեմ, պիտի ձգտեմ, ազատվեմ, այն հանցանքը ունեմ, տիրոջը պիտի խոստովանեմ, այն թերությունը ունեմ, որ պիտի շտկվեմ։ Եվ հիշում եմ, որ մեր Միլիտոս եղբայրը մեռավ, մեր մեծահասակները, որ ավելի երկար ժամանակ էին իրեն ճանաչում, մեր սուրբ եղբայր ասելով ոնց էին լաց լինում ու ինչ օրինակելի կյանք էր ունեցել ինքը այդ դարձից հետո։ Այսօր ովքեր են Հաջի Եղիսաբեթները, ովքեր են Ոսկերչյան վարդապետները, ովքեր Ճենանյան քահանաները, մեր հերթն է։ Մենք պիտի ապրենք, գործենք, վկայենք, բայց մի քիչ հետո մենք պիտի մեր Հակոբոս առաքյալի թղթից մի կարճ հատված ընթերցենք և իմանանք, այդ հատվածը սկսում է երանելի բառով, որ այդ երանելին կարող ենք դառնալ միայն ըստ Հակոբոս առաքյալի մտքերի շարադրանքի։ Դրանք կարծես թե սկզբից անհնարին են, դժվար են, անհաղթահարելի են, բայց ոչ մի բան մարդու համար անհաղթահարելի չէ։ Ինչու՞։ Մենք արարվել ենք մեր արարչի կողմից կատարյալ անթերի։ Մեղքն է, որ մեր ազատ կամքով, որ գործեցինք, ժանգի նման կերավ մեզ, թերացրեց, ապիկար դարձրեց։ Բայց երբ մենք այս մեղքի բնությունը մի կողմ ենք դնում, դառնում ենք Աստծո կատարյալ մարդը։ Եվ ուզում եմ այստեղ մեր մակար մեծ սուրբից մի մեջբերում անելով նկարագրեմ, թե ինչ է Աստծո ստեղծարար Աթամը, Աստծո փառքով, շքեղությամբ, լույսով պատված, և ինչն է մեղավոր Աթամը։ Հայրապետը հետևյալ բառերով է նկարագրում, ամբողջ ասումա երկնքում հայրը տրտմեց, հրեշտակները լաց եղան ու ողբացին, որովհետև Աթամը մերկացավ Աստվածային փառքի լուսած ճաճանչ հագուստից և հագավ Սատանայի քրչերը։ Եկեք մեկ ընդմիշտ ուխտանենք, կդժվարանանք, ժամանակ կպահանջվի, բայց մենք էլ ազատվենք Սատանայի քրչերից, որ ինչ վերականգնվի, նույն Աստվածային փառքի ճաճանչները դառնան մեզ հագուստ։ Եվ իմանանք, որ 12 առաքյալներ էին, երբ եկեղեցին ձևավորվեց, ընտրություն արեցին Պետրոսին, Հովանեսին, Հակոբոսին, ընդունեցին որպես եկեղեցություններ, և անգամ երկնքից հայտնություն ստացած Պողոս առաքյալը, որ դու իմ ձեռքին ընտիր գործիք ես լինելու, գնալու և աշխարհին, հեթանոս աշխարհին Քրիստոսի լույսը տարածելու, նույն
Պողոսը գալիս է այս երեքի ոտքը, որ ճշտումներ անի, ինչից պիտի խոսի և ինչից չխոսի։ Ճիշտ նույն այն Պողոսը, որ Գամալիելի աշակերտներ, Պողոսը, որ ուներ ժամանակին համարսարանական կրթություն, Եվ ինչ եք կարծում, եթե Պողոսը ուներ հռոմեական քաղաքացիություն, ինքը սովորական մի համարսարանի սաներ, թե այդ կարսրության լավագույն համարսարաններից մեկի սաններ եղել, բայց ինչու էր գալիս այս երեքի առջև ճշտումներ անելու, չէ որ նույն սինոդը, ժամանակի հրեական հոգևոր իշխանությունը, ասում է, քննեցին առաքյալներին ու տեսան անուս մարդիկ են, այս ուսյալը գալիս էս անուսներից ինչ է հարցնում, տիրոջ մոտ, տեսեք մարգարեական գրքերը, մեկը չոբանի ձեռքով ագրվել, հա? Մեկը հոգևորականի ձեռքով, մեկը իշխանի, մեկը ես, ինչի՞։ Աստծո համար բոլորս հավասարապես հոգի ունենք։ Այստեղ էլ կանգ առնենք, իմանանք, տեսնենք, այս մեր հոգուն ինչա պետք, որ կարողանա մեր միտքն էլ, մարմինն էլ, իր ենթակայության տակ պահելով մեզ էլ պահի տիրոշ ճանապարհների մեջ։ Էլի անդրադառնամ Մակար մեծ Սուրբին, ասում է հոգին, որ միշտ ենթակա մնա Սուրբ հոգի Աստծո ներգործությանը, կարևոր բաներ են պետք, առաջինը կամք, մարդը իր ամբողջ կամքը, հոգին պիտի վերցնի մարդկային կամքը, իր ձեռքին, որ չթողի մարդու կամքը գնա մեղկերի հետևից։ Երկրորդը խղճ մտանք, ինչու խղճ մտանք։ Մենք գիտենք, որ աստվածային արարումից հետո մարդը երեք փուլերով անցավ։ Առաջին փուլը, մինչև Մովսիսական օրենքը, մարդը ընթանում էր խղճ մտանքով, հա՞։ Եվ Պողոս նույն ուսյալ առաքյալը մեզ ասում է, որ դատաստանի օրը խղճմտանքի ժամանակի հատվածի մարդիկ պիտի դատվեն խղճմտանքով, որից հետո եկավ Մովսիսական օրենքը, օրենքի ժամանակահատվածի մարդիկ պիտի դատվեն օրենքով, և եկավ շնորի ժամանակահատվածը։ Եվ շնորի ժամանակի հատվածի մարդիկ պիտի դատվեն շնորով։ Ցավալի օրեն էստեղ մի մեր հավիտենական թշնամու կեղծ պատիր մտքերից մեկը պիտի բացահայտեմ։ Մեզ թվում է, եթե շնորի ժամանակա հատվածում ենք, մենք ազատ ենք, ինչ գիտենք, անենք ու ներված ենք, ոչ երբեք, ոչ երբեք, այս շնորը մի եղելություն է, մի փաստ է, որ և խղճմտանքի, և օրենքի, և շնորի բոլոր ժամանակահատվածների մարդկանց փրկությունը ինքը ապահովեց։ Այստեղ, որ լավ պատկերացնենք, ինչի մասին եմ խոսում, այս մտքի վրա պինդ մնանք, գնանք մի ուրիշ տեղ։ Տեսեք, ինչ է նկարագրվում, Քրիստոս մեռավ, թաղեցին, երեք օր մնաց գերեզմանում, և ավետարանը մեզ պարզաբանում է, որ Քրիստոս երեք օրում գերեզմանում չմնաց, ուր գնաց դժողք, ավերեց դժողքը, քանդեց դարպասները ու բոլոր գերեվարվածներին դուրս բերեց։
Եվ ես մեր անուս Պետրոս Առաքյալը իրա թղթում, ես աստվածաբանական մեծ լուսաբանումն անում, ինչու եմ սա ասում, եթե անուսել ենք, չհուսահատվենք, Պետրոսին Պետրոս դարձնող Տերը մեզ էլ մի բան կդարձնի, ինչ որ մեր սրտով ուզենանք, ոնց որ Արաքսիա քուրը ասեց, ծառայենք մեր Աստծուն, այո, ինչ սրտով ուզենանք ծառայել, այդ չափով էլ ազատություն կգտնենք. Եվ ասում է, երբ ես հոգիներին դուրս բերեց, ավետարանը մեզ վկայում է, չէ, որ շատ սուրբ ննջեցյալներ անգամ Երուսաղեմ քաղաքում շրջեցին, ու մարդիկ ականատես եղան, որ ես որ դարի մեռելներն են, լուս աշխարհ են եկել, բա իրանք ինչ էին ճանաչում, ով ովից է. Ես չգիտեմ, հիմա ինչ էլ հնար եմ ասեմ, դուք էլ մի հավատացեք, բայց մի բան գիտեմ, երբեմն մեր հոգու մեջ վկայություններ ա լինում, չէ, որ մենք էլ ենք մեր վրա զարմանում, ախար ես ուր, ես փաստը ուր, ես իմաստությունը ուր, ես ոնց եղավ, տիրոջ ներգործությամբ ա լինում, և էլի հետ գանք. Ուրեմը Քրիստոսի շնորներ, որ ներում տվեց խղճմտանքի ժամանակահատվածի ննջեցյալներին, օրենքի ժամանակահատվածի ննջեցյալներին, և ինչու չէ, մենք շնորով ենք ներում ստանում. Տեսեք, ամեն պատարակի մենք ինչու ենք գնում եկեղեցի, և արդյոք այդ պատարակը ինչ է, կամ այսօր մարդիկ կան, որ աման չեմ հասկանում, ձանձրանում եմ, երկու ժամ մտեղ ինչ անեմ, նստի աղոտք արա, հա, ինչի չես գնում նստես աղոտք անես, քո հորտունն է, դո լավ էլ հասկանում ենք, լավ էլ գիտենք, լավ էլ ուզում ենք մեզ չհասկացողի տեղ դնենք, ինչը մեր սրտի փափագին չի համապատասխանում, մշտնջենական, գառան, արյունով պատարակ համատուցվում, և մենք ստանում ենք մեզ ստեղծող Հայր Աստծո ձեռքից թողություն և քավություն մեր սուրբ տիրոջ Հիսուս Քրիստոսի զոհի արյունով։ Ու տեսեք, այդ 12 առաքյալները աշխարհի ամեն ծայրը գնացին, ու ինչ էին պատմում, որ դուք գնով եք ծախո առնված, Քրիստոսը մեզ սատանայի գերությունից գնով ծախո առավ, իր կյանքի գնով, և լավ իմանանք շնորի ժամանակի հավատացյալներս, մենք իրավունք չունենք անշնոր կապրելու, պատահում է, եթե նույն Հովանեսի նման առաքյալը իր թղթում գրում է, եթե մեկ ասի մեղ, չի գործում սուտ ասան է, ինչ կան առավել մենք, հա, գործել եմ, գործել եմ, մեղք եմ գործել, դառնամ իմ տիրոջը, իմանամ, որ ներում կստանամ, իր այդ սուրբ զոհի արյունով, կլվացվեմ ու կմաքրվեմ, և ցավալի օրեն, ինչու եմ ես մասին մի քիչ երկար խոսում, այսօր աշխարհի եղելությունը այն է, որ մենք չեղանք համապատասխան քրիստոնյաները, չապրեցինք համապատասխան կյանքով, ճիշտ ես մեր եղբայրակցության հիմնադիրների նման մեր կյանքը ուրացած չհնազանդվեցինք Սուրբ Հոգուի Աստծոն, և չթողեցինք, որ իր հայտնությամբ, հրամանով, պատգամով ավետարանը հասցնենք ժողովրդին, մեղայ Աստծո։ Որ նայում եմ այսօրվա հայոց պատկերին, չեմ ասի մռայլ,
չեմ ասի գորշ կամ խավար։ Երևի այս վերջին 30 տարում մենք այսքան պայծառ ժամանակ էլ չենք ունեցել եւ բացատրեմ ինչու։ Ասում է Սուրբ Հոգու վկայությունը ինչ է աշխարհին։ Հոգին ասում է աշխարհին մեղքի համար է հանդիմանում, հա՞։ Եվ ես այսօր շատ ուրախ եմ, որ այդ հոգին եկել է մեր ազգային այն տակի մրուրները հանել է վեր, մեր աչքերի առաջ փռել է, թե մենք ինչ մեղքերի, հանցանքների, անօրենությունների ու ապիկարությունների տեր ենք, որ ապաշխար ենք։ Սուրբ Հոգին իր գործը էլի անում է, մնում է մենք մարդիկս մեր գործը անենք։ Եվ Աստված և մարդ հարաբերության մեջ, ցավալիորեն, այսօր մենք շեշտը ավելի շատ դնում ենք Աստծո անելիքների վրա, որ ոչ մեկս իրավունք չունենք կասկածելու, եթե ես լավ չիմանամ, Աստված չի անի այդ իրաբարիկը։ Օրինակ, ծարավեմ, ասի ջեման չգիտի ջուր տվողը, ես եմ, թողը տես ծարավ սատկի, կլնի երբեք։ Տեսեք, Հագարը երեխում տարավ, դրեց մի թփի տակ, ասում է, որ մեռնելը չտենամ։ Մի նետա չափել տարածություն հեռու գնաց երեխայից, բայց մեկ էլ տիրոջ ձայնը, որ ես լսեցի երեխայի ձայնը, տեսեք չի ասում Հագար քո ձայնը, որովհետև են ոնց որ առաջի անգամ Հագարն ասում, այ մարդ, ես ես Աստծուն նամ չէի գալիս, ես որտեղ ես դուրս եկավ դեմս, հա՞։ Այստեղ էլ ասում է, դարձի, գնա երեխու ձեռը բռնի ու ասում է, նայեց ու տեսավ ինչ ջրի աղբյուր։ Բոլորս էլ իմանանք, եթե անգամ ես Հագարի նման հալածված, փախստական, անապատ շպրտված ենք, էլի տիրոջ աչքը մեզ անտես չի անում, այսօր էլ մեզ չի անում, այսօր ամենաուրախալի բանը գիտեք ինչ է, որ էլի այսքան նեղությունների, տարապանքների, հալածանքների, պատերազմների մեջով անցնելով գոյություն ունենք, այս էլ ենք պարտական մեր տիրոջը, մեր թշնամին չէր եկե զորախաղեր աներ, պատերազման վանտակ թողեր գնար, եթե ուժը պատեր, հիմա Երևան գոյություն չուներ, բայց փառք, փառք են ամենաբարձր գահին նստող տիրոջը, որ խոստում ունի, մնացորդա պահեք, ու դեր պահում ա, ու մինչև մեր տիրոջ գալը պիտի պահի։ Եկեք մենք Հակոբոսի, Լևոն ջան, որ խնդրեմ կկարդաս, այս կարճ հատվածը կարդանք, որ կարծես թե լի է փորձանքներով, փորձություններով, նեղություններով, բայց առավել լի է երանությամբ, և հիշենք, մարդ ունի այս կարողությունը, և ոնց որ մի քիչ առաջ Մակար Սուրբի բառերով ասացի, եթե մեր կամքը, մեր խղճմտանքը, մեր հասկացողությունը և մեր սերը կծիկ անենք ու ենթարկենք Սուրբ Հոգուն, մեր հոգին կղեկավարի և մեր մտքին, և մեր մարմնին, և մենք Աստծո բոլոր առավելություններից կօգտվենք, ո՞ր առավելություններից, այն շտեմարանները, որ ցույց տվեց հոգին, բաց է մեր առաջ, աղկատի նման չապրենք, հա՞, խեղճի նման չապրենք, հոգի նման խոստովանենք ու ասենք, որ կներես ինչ խոսել եմ, ես քեզ չէի ճանաչում, ոնց որ դու կաս, հա՞, կարդանք
Աղաչենք Սուրբ Հոգի Աստծուն, այս Սուրբ Գրային ամեն ճշմարտություն գործնականի վերածվի մեր կյանքում եւ մենք իրական ապաշխարությունն ապրենք, որ ազգովի Քրիստոսի բացած նեղ ճանապարհի փոքր դռնով մտնենք ու վայելենք մեր Տիրոջ մեծ թագավորությունը։ Աշխարհի աչքով այդ ճամփեն նեղա, աշխարհի աչքով այդ դուռը փոքրը, բայց սա մի ամբողջ հավիտենականության, աստվածային թագավորության, մեր իրական արարման համար նախատեսված կյանքն ու վայելքը պիտի լինի մեզ։ Ամեն։ Հա, մինչև 18-ը, չէ։ Լրիվ կարթա իմանանք ինչ են կարել։ Անուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Երանելի այն մարդը, որ դիմանում է փորձություններին, քանի որ եթե փորձվելուց հետո ընտիր համարվի, ստանալու է կենաց պսակը, որ Տերը խոստացավ իրեն սիրողներին։ Չլինի թե որևէ մեկը փորձության մեջ գտնվելով ասի, Աստծո կողմից են փորձվում, քանի որ Աստված չարով չի փորձվում, ոչ էլ ինքն է որևէ մեկին փորձում։ Սակայն յուրաքանչյուրը փորձվում է իր ցանկություններից հրապուրվելով ու խաբվելով։ Այնուհետև ցանկությունը հղանալով մեղք է ծնում և կատարված մեղքը մահ է ծնում։ Մի խաբվեք, իմ սիրելի եղբայրներ, յուրաքանչյուր բարի նվիրատվություն ու յուրաքանչյուր կատարյալ պարգև վերևից է, լույսի հորից է իջնում, ում մեջ փոփոխության կամ ետ դառնալու ստվեր իսկ չկա։ Նա իր կամքով մեզ ծնեց ճշմարտության խոսքով, որ մենք իր արարածների մեջ առաջին պտուղների պես լինենք, ամեն։ Ամեն։ Այ թե ինչ է Աստված մեզ թելադրում իր խոսքով։ Մենք ռոբոտներ չենք, մեզ Աստված արարել է ազատ կամքով, իր պատկերն ու նմանությունն է տվել, և մենք պատրաստվենք առերեսվելու մեր Տիրոջը, այդ պատկերն ու նմանությունը, ինչքան էլ որ արատավորել ենք մեր ներողություններով սրբված ու մաքրված լինի, հա, մեր այդ ազատ կամքը, որ կատարյալ Աստծո նմանությունն է, և երբեք Աստված մարդկային կամքին չի բռնանում, այսօր երկրի վրա ինչ որ կատարվում է, մենք այս վերջին կեղծ քարոզներով խապնված շատ ենք վերագրում Աստծուն, ինչը Աստծուն չի, ինքը չար բանով չի փորձվում և ոչ էլ մեզ է փորձում, այս բոլոր չարիքները մարդկային կամքի գործադրությամբ են գալիս, թող երկնային Սուրբ Հոգու կրակը իջնի, չորացնի բոլոր չար պտուղները, երկիր մոլորակով մեկ, որի մի կտոր, փոքր կտորն էլ մենք ենք, և մենք էլ նմանվենք մեր այս եղբայրակցության փառահեղ հիմնադիրների օրինակին, ապրենք ու քարոզենք, ուզենանք գնանք ենտեղ, որտեղ դեռ մեկը չի լսել ավետարանի ճշմարտությունը, որտեղ այսօր ազատ եղբոր վկայությունից սիրտս ինչի վրա էր հրճվում, մարդիկ այսօր կարոտ են Սուրբ Գրքի ճշմարտությանը, մենք իրենց հետ ուրիշ բաներից ենք խոսում, մոռանանք այդ ուրիշ բաները, որովհետև այս ճշմարտություններից մեծ խոսք, ներգործություն, ազդեցություն չկա, Տիրոջ խոսքը երկսայրի սուր է, աջ, ձախ, որյանով ուզում ես պտտի, կտրում ու ինչն է կտրում ու ոչնչացնում, չարիքը, մեղքը, անիրավությունը, բայց այդ կտրելը, ոչնչացնելը բերում է նաև մարդկությանը մի
հարության, կյանքի, լույսի, փառահեղության ապրելաձևի։ Ապրենք Քրիստոսի շնորհով։ Միշտ հաղորդվենք Քրիստոսի արյունով ու մարմնով, որ կյանք ունենանք ու էլի կյանք ունենանք։ Մաղթում եմ ձեզ բոլորիդ և ինձ էլ ձեզ մեջ, մենք մեր սավակներով ունենանք Քրիստոսի կյանքը ու էլ ավելի կյանքը, ամեն։